Եթե շարժումը միտված է ապապետական գործունեության դեմ, տարածքների հանձնման դեմ, անվտանգային համակարգչի կործանման դեմ և Արցախի հանձնման դեմ և իհարկե նաև Տավուշյան նոր տարածքների հանձնման դեմ, հիմա Փաշինյանը որ դուրս գա և արտահայտի, որ այս շարժումը այս ամեն ինչի դեմ է, այդ դեպքում Փաշինյանը ինչ է անելու, հա, օտարերկրյա գործակալները, որոնք հավաքվել են Հայաստանի իշխանության մեջ, ավելի շատ ձայն ունեն, քանս թե հայրաքելական եկեղեցին, և այսպիսով, եթե Փաշինյանը ճիշտ է, ապա այս շարժումը էլ ավելի ճիշտ է, քանս թե եթե նա սխալ է։ Հակարարցախյան հողի վրա հավաքել է տարբեր մարդկանց, ում հետ որ դրսի աջակցությամբ արել է հեղաշրջում, որի արդյունքում արդեն Հայաստանը կրել է անդառնալի կորուստներ, որոնք գուցե տասնամյակներով կամ դարերով պետք է լինելու շտկել։ Իսկ արդյոք եթե Փաշինյանը չգար իշխանության, Արցախը կլիներ Ադրբեջանի կազմում, ավելի քան համոզված են, որ ոչ։ Փաշինյանը հիմա ասում է, այն ինչ Ալիևը կուզենար լսել, այն ինչ Ալիևը կուզենար ինքը աներ, և այն ինչ Ալիևը ուզեցել է, որ ինքը անի, և ինքը կատարել է։ Ուզում են, որ ինչ-որ մեկը հաղթի, որ հետո միանան։ Ավելի ճիշտ, նրանք ուզում են, որ ընդդիմությունը հաղթի, բայց չեն ուզում դրա համար որևէ բան անել։ Բայց մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը դրանից հետո մի 50 հատ ուրիշ պահանջներ ունի, ու անձամբ ես արդեն տեղյակ եմ այդ պահանջներից։ Փաշինյանը գիտի, որ շատ լուրջ երաշխիքներ պետք է ստանա, որպեսզի չդատվի, բայց ինքը ամեն ինչ է անում, որ այդ երաշխիքները երբեք և ոչ մեկից չստանա, որպիսի ազգային ազատագրական պայքարը ինչ-որ պահին երբևէ թափ հավաքի, այդ ժամանակ ոչ մեկը չի արցնելու։ Փաշինյանը որտեղ էր ճիշտ, որտեղ էր սխալ, նրա ուշք ու միտքը հասցնել մինչև վերջ այս գործանարար գործընթացը, որտեղ մենք տեսնում ենք արդեն գործընթացի ավարտը։ Բարև ձեզ, Պանորամայի մի հարգելի հետևորդներ, այսօր Պանորամա հարցազրույցի հյուրն է քաղաքագետ Հրանտ Միքայլյանը։ Բարև ձեզ, պարոն Միքայլյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալություն։ Կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե սրբազան շարժումը դա Ղարաբաղյան գրերաֆեոդալական էլիտայի շարժումն է։ Այն դեպքում, երբ ի սկզբանե շարժման առաջնորդ Բաքրաց սրբազանը հայտարարեց, որ դեմ են սահմանազատման քողի տակ կապիտուլյացիոն գործընթացների շարունակմանը, և դրանից հետո էլ հիմնավորվեց, որ գործող կառավարությունը ըստ էության ձախողել է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ավանդական այն ամբողջ համակարգը, որը դրված էր նախընտրական ծրագրում, ինչպես նաև կառավարության ծրագրում, և հիմա գործող իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այս հիմնավոր մեղադրանքներին, փաստարկներին չեն արձագանքում և նման որակավորում են տանես։ Ինչպես կգնահատեք այս։ Եկեք մի փոքր այս շարժման արձագանքի և Փաշինյանի արտահայտությունների դիալեկտիկայի մեջ մտնենք։ Առաջինը, եթե շարժումը միտված է ապապետական գործունեության դեմ, տարածքների հանձնման դեմ, անվտանգային համակարգչի կործանման դեմ և Արցախի հանձնման դեմ և իհարկե նաև Տավուշյան նոր տարածքների հանձնման դեմ, ապա այս շարժումը հասկանում ենք ինչ համատեքստում է, հիմա Փաշինյանը որ դուրս գա և արտահայտի, որ այս շարժումը այս ամեն ինչի դեմ է, այդ դեպքում Փաշինյանը ինչ է անելու, հա, պարզ է, որ ինքը պետք է մի կերպ հիմա ստեղ իր էլեկտորատին խափի, որպիսի շարունակի, այսպես ասած, պաշտոնավարել իր տրամաբանության մեջ։ Հիմա մյուս կողմից գանք, լավ, Փաշինյանի ասածը վերլուծենք, եթե նույնիսկ նա ճիշտ է, այսինքն, եթե սա ռեաֆեոդալական շարժում է, այսինքն, եկեք ուրիշ մի քիչ բացենք, որովհետև դա այդպես է միտումնավոր ասում, որպեսի մարդիկ վախենան, հա, այսինքն եկեղեցական և մարզային շարժում, հա, այդպես ասենք, այսինքն Արցախի մարզի, հա, որովհետև Արցախի վրա է շեշտը դնում, և եկեղեցու շարժումը։ Երբ վանից Հայաստանում օտարերկրյա գործակալները, որոնք հավաքվել են Հայաստանի իշխանության մեջ, ավելի շատ ձայն ունեն, քանս թե հայրաքելական եկեղեցին,
Եթե եկեղեցին շարժումը նախաձեռնել, իմ կարծիքով ամեն հայ պետք է այդ շարժումը ողջունի, աջակցի եւ այլն։ Իհարկե մենք այստեղ ոչ թե եկեղեցու որպես ինստիտուտի շարժման հետ գործ ունենք, այլ ավելի շուտ առանձին, թեև շատ եկեղեցականների շարժման հետ, բայց ամեն դեպքում իմ կարծիքով սա ողջունելի է եւ աջակցության կարիք ունի։ Սա մեկ։ Երկրորդը, հիմա արցախցիների հետ կապված, արցախցիները ոչ միայն իրավունք ունեն դեմ լինելու այս ամեն ինչին, այսինքն երբանից կարելի է պիտակավորել մարդուն, որ ինքը այսպիսին է, թե այնպիսին է, եւ դրա համար պետք է իրավունք չունենա խոսալու։ Արցախցիներին այս մարդը եւ այս կառավարությունը զրկել է ամեն ինչից, զրկել է հայրենիքից, զրկել է պետությունից, զրկել է ունեցվածքից, զրկել է իրենց բարեկամներից, ովքեր որ մահացել են այս պատերազմներում, եւ հիմա իրանք պետք է սուս նստեն, ուղղակի որպեսզի այս կառավարությունը իրենց ցեղ չշպրտի։ Հույս ունեմ արցախցիները մեզ լսում են եւ ուզում եմ, որ իրանք գիտակցեն, որ իրանք ամբողջությամբ ցանկացած տեսանկյունից իրավունք ունեն ամեն երկրում, ամեն տարածքում ու հատկապես Հայաստանում ամենաբարձր ձեն բարձրացնելու։ Եվ այսպիսով, եթե Փաշինյանը ճիշտ է, ապա այս շարժումը էլ ավելի ճիշտ է, քան թե եթե նա սխալ է։ Հետաքրքրական էր նաև նրա մեկ այլ հայտարարություն, որ ինքը սխալ է արել, իր ամենամեծ սխալը այն է եղել, որ 2018 թվականին չի հայտարարել, որ Արցախը պետք է բարձր ինքնավարության կարգավիճակում գտնվեր Ադրբեջանի կազմում։ Ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունը, հերթական։ Դե, եկեք այս տեսանկյունից դիտարկենք, եւս երկու տեսանկյուն կա։ Այսինքն մեկը այն, ինչ Փաշինյանը ասել է եւ իբր թե անում էր, եւ մյուսը ինչներ բովանդակություն էր քաղաքականության, այսինքն այն, ինչ ինքը իրականում անում էր, հա։ Այսինքն ինչներ ինքը ասում։ Նա ասում էր, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Նա ասում էր, որ Սերժ Սարգսյանի կառավարությունը զիջումների է գնում, իսկ նա Փաշինյանը չի գնա, եւ հակառակ պարտադրելու է խաղաղությունը Ադրբեջանին, եւ բազմաթիվ այլ արտահայտություններ էր անում, եւ ասում էր, որ առանց ժողովրդին հարցնելու ինքը ոչ մի որոշում չի անելու։ Հիշում ենք, ոնց Գենշտաբի պատվալում խցկվելա եւ ստորագրելա կապիտուլացիոն ակտը, հա։ Հիմա սա մի կողմից, մյուս կողմից, ինչ էր անում Փաշինյանը նախքան այսպես կոչված հեղափոխության, տարիներով Հակարցախյան քարոշություն էր անում, եւ Հակարցախյան հողի վրա հավաքել է տարբեր մարդկանց, ում հետ որ դրսի աջակցությամբ արել է հեղաշրջում, որի արդյունքում արդեն Հայաստանը կրել է անդառնալի կորուստներ, որոնք գուցե տասնամյակներով կամ դարերով պետք է լինելու շտկել։ Այն էլ հիշեցնեմ, որ մինչև այդ էլ մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, բայց հիմա գումարվել այն աստիճանի խնդիրներ, որ հիմա Հայաստան պետության գոյատևման մասին ենք մտածում եւ լրջագույն ենք մտածում, երբ որ այս իշխանությունները գինու փառատոններն են անցկացնում։ Հիմա եւս մի քայլ հետանենք Արցախի հետ կապված, եւս եթե Փաշինյան 2018 թվականին ասել, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, ապա արդյոք իրեն աջակցեին։ Նա շատ լավ գիտի, ամեն մեկից լավ գիտի, որ իրան չէին աջակցի։ Եվ իսկ արդյոք եթե Փաշինյանը չգար իշխանության, Արցախը կլիներ Ադրբեջանի կազմում, ավելի քան համոզված եմ, որ ոչ։ Այսպիսով Փաշինյանը հիմա ասում է այնինչ Ալիևը կուզենար լսել, այնինչ Ալիևը կուզենար ինքը աներ, եւ այնինչ Ալիևը ուզեցել է, որ ինքը անի, եւ ինքը կատարել է։ Այսպիսով Փաշինյանը կատարում է Հայաստանի թշնամիների ծրագիրը Արցախը ճանաչելու Ադրբեջանի կազմում, եւ այդ ծրագիրը նա սկսել է 2018 թվականին, բայց հիմա դեռ չի ավարտել, որովհետեւ դեռ մինչեւ վերջ ամեն ինչը ճանաչված չէ, եւ բազմաթիվ հարցեր են մնացել, օրինակ Մինսկի խմբի ծրում եւ այլն եւ այլն։ Շարժման ընթացքում ես ինքս անձամբ, երբ զրուցում էի արցախցիների հետ, շարժման մասնակիցների, իրենք ասում են, որ իրենք այսօր Հայաստանում տեսնում են նույն այն գործընթացները, ինչ Արցախը հանձնելուց առաջ ընթանում էր Արցախում։ Սահմանազատում երևույթի տակ, որը ստեյության կապիտուլյացիայի շարունակությունն է, ինչ է կատարվում Տավուշում, ինչ է մեզ սպասվում։
Նախ ասեմ, որ ես էլ եմ դա տեսնում, ես վերջի 15 տարվա ընթացքում շատ հաճախ եմ լինում Արցախում, վերջին անգամ եղել եմ նոյեմբերի սկզբում 2022 թվի, և այո, ես տեսել եմ նման գործընթաց, բայց նաև նման հասարակական տրամադրություններ, երբ մի կողմից հասարակությունը լարված է, մյուս կողմից ոչ մի բան չի ձեռնարկում, և ցավոք սրտի, այո, ստեղ էլ այդ խնդիրը կա, թեև մենք տեսնում ենք բավական լայն պայքարը, բայց մենք տեսնում ենք նաև շատերի մոտ անտարբերությունը կամ սպասելային ինչ-որ իրավիճակ, ուզում են, որ ինչ-որ մեկը հաղթի, որ հետո միանան։ Ավելի ճիշտ, նրանք ուզում են, որ ընդդիմությունը հաղթի, բայց չեն ուզում դրա համար որևէ բան անել։ Եվ այստեղ, ուրեմն, գալով ես սահմանազատման այսպես կոչված գործընթացին, Բագրատ Սրբազյանը մի շատ լավ հարց է առաջ բերել, ավելի ճիշտ Միքայել Սրբազյանն է դարել, ինչու դելիմիտացիան չի սկսվում այն հատվածից սահմանի, որտեղ վիճելի հարց չկա։ Ինչու, տրամաբանորեն դա կլներ ճիշտ, օրինակ Վրաստանի և Ադրբեջանի միջև, այս պայդրության մոտապես կեսն է ամբողջ սահմանի գծի ճշգրտված և դելիմիտացված, այսինքն այդտեղ էլ խնդիրներ կան, և նրանք փորձում են այդ խնդիրը լուծել, բայց բազմաթիվ հարցեր կան, և չի ստացում այդ հարցերը լուծել։ Հիմա ինչու Հայաստանում սկսում է հենց այստեղից, և արդյոք մենք կարող ենք համարել, որ սա դելիմիտացիանը, երբ որ նման գործընթաց տեղի ունեցել, օրինակ Սյունիքում, հա, 2020 թվականին ինչպես հետո պարզվեց բանավոր պայմանավորվածությամբ, այսինքն Փաշինյանը բանավոր թույլ է տվել, որպեսզի Ադրբեջանը գրավի Հայաստանի տարածքները, դրան գումարած արդեն տեսնում ենք նման գործընթաց Տավուշում, Սյունիքում դրանից հետո Ադրբեջանի հարձակումները շարունակվել են, Ադրբեջանը գրավել է գերիշխող դիրքեր, մոտարպես 2800 մետրից բարձր դիրքեր, որոնք գերիշխում են հիմա հայկական դիրքերից, որոնք գտնվում են արդեն 2500-2200 մետր բարձունքի վրա, ադրբեջանական դիրքերը 2800-ից սկսած մինչև 3400 մետր բարձության վրա են գտնվում, և այսպիսով հայկական դիրքերը գտնվում են թիրախային իրավիճակում, մենք սա գիտակցում ենք թե ոչ, Փաշինյանի աջակիցները դա գիտակցում են թե ոչ, և այսպիսով ստեղ գալիս է հաջորդ հարց, Տավուշում ինչա տեղի ունենում, Տավուշում կար առաջնագիծ, որը թույլ էր տալիս, որպեսզի Հայաստանի հյուսիսը հանգիստ ապրի ու քնի, և այդ առաջնագիծը իհարկե կրակոցներ եղել են, բայց հավաստիացնում եմ, և տեղի բնակիչները գիտեն, հայկական ուժերը միշտ կարող են մի կրակոցի վրա երկուսը հետ արձագանքել, և հիմա ինչա տեղի ունենում, հետ մղվեց զորքը, ընդհանրապես հիմա այդ 24 պոստը փակվեց, և արդեն այդտեղ իբր թե սահմանապահներ են կանգնում, մենք հասկանում ենք, որ եթե զինված հարձակումը տեղի ունենալու, սահմանապահները այնտեղ չեն կարող հարց լուծել, սահմանապահները կարող են մեծաշով միգրացիոն խնդիր կարգավորել, այսինքն եթե մի չոբան անցնի այնտեղից, սահմանապահները կարող են նրան բռնել, հանձնել կամ բանտարկել կամ ինչ-որ այլ գործառույթ իրականացնել, որի կարիք կլինի, սահմանապահները դրա համար են, եթե այդտեղից ստորաբաժանումները սկսեն անցնել ծանր տեխնիկայով, ինչ են այդ սահմանապահները անելու, հիմա ականնազերծման գործընթացը տեղի ունենում, այսինքն ինչ են անում, սահմանը բացում են Ադրբեջանի համար, Ադրբեջանը խորանում է, այսինքն եթե մենք ունենք քիչ թե շատ ուղիղ հարթ գիծ, իսկ մենք հասկանում ենք, չէ՞, որ եթե մեր զորքերը ավելի քիչ են քանակով, մեր բնակչությունը ավելի քիչ է, մենք չունենք հնարավորություն Սիրիայից տարբեր զինյալներին բերելու, մենք չունենք հնարավորություն Թուրքիայից աջակցություն ստանալու, հա, այսինքն Ադրբեջանը քանակական առավելություն ունի, այսպիսով ինչքանով կարճ է գիծը, այդքան լավ մեզ համար, հիմա գիծը երկարանում է, նույնպես ինչպես Սյունիքում է դա տեղի ունեցել, սա գիտակցում են Փաշինյանի աջակիցները, հիմա հետևյալը, ոչ անկլավային սահմանային տարածքները հանձնվեցին Ադրբեջանին արդեն, մենք կորցեցինք արդեն ճանապարհի որոշակի հատվածներ, արդեն բարդացավ, լրջորեն բարդացավ Վրաստանի հետ կապը, հա, Պարսկաստանի հետ կապը եւս բարդացավ, երբ որ բանավոր պայմանավորվածությամբ Փաշինյանը հանձնեց Գորիսկապան ճանապարհի հատվածներ, լավ, հիմա հաջորդը հասկանանք, հաջորդ հարցը լինելու արդեն անկլավային տարածքների
Դա վերաբերվելու է թե Տավուշում տարածքների, թե Արարատի մարզում։ Այսպիսով բոլոր ճանապարհները նորից խոցելի են դառնալու, Բերդի շրջանը գրեթե իզոլացված է դառնալու եւ այլն։ Այսինքն այդտեղ է լուրջ ճանապարհաշինություն պետք է տեղի ունենա, այսինքն Հայաստանը պետք է սեղմվի, ամեն կողմից շրջանցող ճանապարհներ կառուցի, որ Ադրբեջանը գող լինի։ Բայց մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը դրանից հետո մի 50 հատ ուրիշ պահանջներ ունի ու անձամբ ես արդեն տեղյակ եմ այդ պահանջներից, հա։ Եվ անընդհատ Փաշինյանը դա արդարացնել, այսինքն Փաշինյանին ինչ էր պետք, որ մենք պարտվենք պատերազմում, մենք ունենանք մեծածվով զոհեր, որպիսի դրանով ինքը արդարացնի նոր ու նոր կապիտուլյացիաներ, նոր ու նոր տարածքների հանձնումներ եւ զիջումներ Ադրբեջանին, որպիսի դրանից հետո նորից նույն ցիկլը շարունակվի եւ մենք այդ ցիկլից չենք դուրս գա, քանի Փաշինյանը իշխում է Հայաստանում։ Ու հետաքրքրական այն է, որ այդքանից հետո նման միակողմանի զիջումներից հետո Լալիևը հայտարարում է, որ քանի դեռ սահմանադրությունը չի փոխվել, խաղաղության պայմանագրի մասին խոսք լինել չի կարող։ Իշխանությունն էլ կարծես թե կողմ են սահմանադրության փոփոխությանը։ Ինչ միտումներ եք տեսնում դուք այս գործընթացում։ Դե դեր բազմաթիվ միտումներ կան։ Օրինակ Ադրբեջանում հիմա նաև եւս երկու գործընթացի մասն են խոսում, որոնք վերաբերվում են Հայաստանի ներքին կյանքին, բացի սահմանադրությունից։ Մեկը վերաբնակեցնել կամ բնակեցնել Հայաստանը թուրքերով, եւ երկրորդը այդպիսի իրավիճակ ստեղծել, որ Հայաստանում ընդհանրապես Արցախի եւ այլ վիճելի հարցեր քննարկել անհնար լինի։ Այսինքն, օրինակ, փակել տարբեր կուսակցություններ, օրինակ, ոչնչացնել տարբեր հասարակական կազմակերպություններ, սահմանել բռնապետությունը հասարակական կյանքում եւ մեդիա դաշտում, որպեսզի ոչ մեկը չկարողանա վիճարկի թուրքերի գերիշխումը հայկական հողում։ Հա, եւ սա լինելու է Ադրբեջանի բռնապետության ամբողջ տարածումը Հայաստանի տարածքի վրա։ Եվ դրան գումարենք սահմանադրության փոփոխությունը, մենք հասկանում ենք, որ սրանից հետո Հայաստան պետությունը արդեն որպես անկախ պետությունը գոյություն չի ունենալու։ Այն կարող է լինել ներկված քարտեզի վրա, բայց այս երեքից հետո Հայաստան պետությունը արդեն գոյություն չի ունենալու որպես անկախ ինքնիշխան պետություն։ Եվ որը ամենացիծաղելի է, ինքնիշխանությունը Հայաստանը կորցնելու է Ադրբեջանի օգտին։ Մենք տեսնում ենք, որ գործող իշխանությունները ըստ էության անվտանգային համակարգը լրիվ ձախող են։ Խոսել ժողովրդավարության մասին, որ պարբերաբար կուրս կենսեցում, թե ժողովրդավարության ոլորտում ինչ-որ ձեռքբերումներ ունեն, ծիծաղել է, որովհետև ունենք բազմաթիվ քաղբանդարկյալներ, մարդիկ հրապարակայինորեն քննադատելու համար իշխանությանը կալանավորվում են, հրապարակող խոսներ, լրագրողներ, ինչպես իմնեմնի մի դեպքն է։ Բայց հիմա նաև գանք այլ կարևոր ոլորտի, տնտեսության ոլորտին։ Իշխանությունները հայտարարում են, որ աննախադեպ տնտեսական աճ ունեն։ Ունեն ռեկորդային քանակությամբ գրանցված աշխատատեղեր, բայց դրան զուգահեռ աղքատության մակարդակը, ինչը շատ լուրջ տնտեսական ցուցիչ, Հայաստանում չի նվազում, եթե չենք ասում, որ ավելանում է։ Տարբեր ծեֆերով աղքատության հաշվարկի մեթոդիկային փոխում, որտեși ինչ-որ մի սանդղակի վրա պայեն աղքատության մակարդակը։ Այս հակադրությունը ինչպես կբացատրեք։ Մի կողմից խոսում են տնտեսության աճի մասին, բայց իրական սեկտորում այն չի արտահայտվում ժողովրդի կենսամակարդակի վրա։ Ենքան լայն հարցը, որ մոտավորապես մի երկու ժամվա քննարկումը կպարտադրի, դրա համար ես ամենաուղիղ եւ նեղ ձևով կարձագանք եմ ձեր հարցին։ Խնդիր այն է, որ այս տնտեսական քաղաքականության հետևանքով անհավասարությունն է աճում երկրում։ Այսինքն մի կողմից ավելացած արժեքը աճել է, մենք պատճառները քիչ թե շատ հասկանում ենք, դա շատ բարենպաստ եւ ոչ Հայաստանում ստեղծված տարածաշրջանային եւ աշխարհի տնտեսական կոնյունկտուրան է, սա հիմնական պատճառն է, բայց դրանից զատ արդեն գործվում է տնտեսական քաղաքականությունը, որը իրականացվում է երկրում։ Եվ եկեք մի քանի պատճառ առանձնացնեմ, ինչու աղքատությունը չի նվազում։ Հայաստանում 2018 թվականի վերջում փակել են գյուղատնտեսության նախարարությունը։ Գյուղում ապրում է բնակչության մոտավորապես 1/3-ը։ Գյուղատնտեսության նախարարության փակելուց հետո որոշ ֆունկցիաները տեղավորվել են դեպի
էկոնոմիկայի նախարարություն, բայց էկոնոմիկայի նախարարությունը, քանի որ իր գործառույթները ուրիշ են եւ իր փորձառությունը ուրիշ է, ամբողջ ծավալով չի կարող կատարել այդ գործառույթները։ Եվ այսպիսով մենք որպես հետևանք ունենք գյուղատնտեսության անընդհատ նվազում գյուղատնտեսության ոլորտի։ Ամեն տարի այդ ոլորտը հետնահանջ ունի եւ վերջին տարիների ընթացքում, վերջին 6 տարվա ընթացքում մոտավորապես 10%-ով հետնահանջ ունի այս ոլորտը։ Եվ սրանից ինչ հետևություն, այսինքն 1/3 բնակչության համար արդեն կյանքի պայմանները վատարացել են, այսինքն եթե այդ մարդը, իսկ գյուղատնտեսությունում մարդիկ որպես կանոն գրանցված չեն, այսինքն այս սեկտորը իր բնույթով ուրիշ է։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք աշխատատեղերի ավելացման մասին, մենք անտեսում ենք բնակչության 1/3-ը, որտեղ որի կառուցվածքը ուրիշ է, եւ այո, գյուղատնտեսությունը ուրիշ ձեւ է աշխատում, բայց գյուղատնտեսությունը ապահովում է երկրի ամեն ձևով ողնաշարը եւ տնտեսական թե նաեւ բարենային անվտանգությունը, հա։ Հիմա կա երկիր, որը առանց դրա կարող է հետևի, եւ կա որևէ երկիր, որը կարող է անտեսել իր բնակչության 1/3-ի հիմնական կարիքները։ Այսինքն, սա հանգամանքներից մեկն է։ Երկրորդ հանգամանք. Որոշակի հակասոցիալական օրենքներ, որոնք ընդունվել են Հայաստանում մինչև 2018 թիվ, օրինակ եկամտահարկի վերադարձի օրենք, օրինակ կենսաթոշակային բարեփոխում, դրանց գումարվել է եւս մի հակասոցիալական բարեփոխում՝ դրույքաչափի, հարկային դրույքաչափի հավասարեցում, որը 2020 թվականից արդեն գործում է։ Եվ այսպիսով այն մարդիկ, ովքեր բարձր եկամուտ ունեն, հիմա վճարում են էականորեն ավելի քիչ հարկ, քան թե առաջ։ Եվ սա նպաստում է նրանց բացարձակ եկամուտների աճին, բայց անհավասարության աճին զուգահեռ։ Եվ պարզ է, որ հարկային բերը, արդյունավետ հարկային բերը աղքատների համար աճել է։ Դրա որպես հետևանք աղքատության աճը կամ պահպանումը նույն մակարդակում զարմանալի պետք է չլինի։ Երրորդ հատվածը, դա արդեն պետական սեկտոր է, որին ուշադրություն չի դարձվում, այսինքն, օրինակ, կրթության ոլորտ, որտեղ բավականին մեծ քանակով ուսուցիչներ ունենք, եւ այլ ցանկացած մարդով, որ համալսարանների հետ կապ ունի, գիտի թե ինչ խայտարակ աշխատավարձներ են այդտեղ։ Եվ այսպես շարունակ, հա։ Այդ ոլորտներում մենք տեսնում ենք, որ այս ոլորտները անտեսվում են, աշխատավարձների աճ այդտեղ շատ ցածր է, եւ այստեղ մենք չենք տեսնում հնարավորություն, ինչի հաշվին պետք է մարդկանց կենսամակարդակը բարձրանա այս ոլորտներում, հա։ Կառավարությունը միշտ ասում էր, որ պետական ոլորտը պետք է նեղանա, փոքրանա եւ այլն, պետական ծախսերը պետք է քչանան, դե պետական ծախսերը այս ոլորտներում քչացել են, տեսնում ենք արդյունքը։ Եվս մի հանգամանք, տոշակարունները Հայաստանում քանի տոկոս են կազմում բնակչության? Մոտավորապես 20%։ Հիմա, քանի որ որոշակի քարոշչություն է գնացել վերջին տարիների ընթացքում, որ թոշակները աճել են, մարդկանց մի մասը, որոնք տնտեսական կրթություն չունեն, հավատացել են նրան։ Իրականությունը հետևյալն է. Երբ որ գները աճել են 10%-ով, իսկ թոշակը ավելացել է 5%-ով կամ 2000 դրամով, արդյոք մենք կարող ենք կամ իրավունք ունենք խոսալու, որ թոշակները աճել են? Այսինքն, համադրելի գներով այսօրվա դրությամբ թոշակները ավելի ցածր են, քան թե 2015 թվականին։ 9 տարի անցել է, Հայաստանի տնտեսական իրավիճակը միջինում ավելացել է, հա, ավելացած արժեքը, ներքին արդյունքը եւ այլն, հա, բայց թոշակները համադրելի գներով նվազել են։ Այսինքն, թոշակարունները բյուջետային ոլորտում զբաղվածները, աղքատները, բացարձակապես բոլոր աղքատները կամ ցածր եկամուտ ունեցողները եւ գյուղացիները տուժել են այս տնտեսական քաղաքականությունից։ Սա բավական չի, որպեսզի մենք հասկանանք, ինչու աճում է աղքատությունը երկրում։ Սա է պատճառը։ Գաղտնիք չէ, որ Հայաստան այս վերջի պայմանավորված ռուս-ուկրաինական պատերազմով մեծ թվով ֆինանսական միջոցներ են գալիս եւ տնտեսական աճը ստեյության պայմանավորված է դրանով, դրանք ժամանակավոր էֆեկտներ են։ Իսկ անով է գործող իշխանությունները կարողանում օգուտ քաղել այդ ժամանակավոր էֆեկտներից տնտեսության կայուն աճ արդյունաբերության ոլորտը շարժելու համար։
Եթե ասեմ, որ ոչ մի բանով, ապա շատ բան կասեմ, որովհետև եկեք մի քանի փաստարկ բերեմ, որպեսզի բացատրեմ իրավիճակը ինչպիսին է։ Այսինքն, Հայաստան ներհոսում է ամսական մոտավորապես 100 միլիոն հավելյալ, 100 միլիոն դոլար հավելյալ գումար այս պայդրությամբ, հա։ Ամեն ամիս մի քիչ տատանվում է, պարզ է, որ ներհոսքը շատ ավելի մեծ է, բայց արտահոսքն էլ է աճել, այսինքն Հայաստանի միջոցով որոշակի ֆինանսներն են հոսում, որից մի մասը մնում է երկրում։ Դրա հաշվին Հայաստանը կարող էր օրինակ իր ռեզերվները մեծացնել, այսինքն կենտրոնական բանկի պահուստները, և դա սկզբից ինքստինքյան սկսեց տեղի ունենալ։ Բայց վերջի ամիսների ընթացքում մենք տեսանք, որ մոտավորապես 5-600 միլիոն դոլարով պակասել են այդ ռեզերվները։ Ուր գնաց այդ գումարը, պարզ չի, գուցե կան բացատրություններ տեսականորեն, բայց փաստը այն է, որ ռեզերվները ոչ միայն չեն աճում, այլ նվազում են։ Սա մեկ։ Երկրորդը՝ արժույթի աճը, այսինքն դրա մի աճը դոլարի նկատմամբ։ Ցանկացած եւս տնտեսական գոնե փոքր մակարդակի կրթություն ունեցողը գիտակցում է, որ եթե դրամը թանգանում է, ապա Հայաստանում որևէ բան արտադրելը թանգանում է, ներկրումը էժանանում է դրանով, այսինքն խթանվում է, ներկրում է եւ չի խթանվում, ոչ միայն արտահանում է, նաեւ ներքին շուկայի համար արտադրությունը։ Դրա համար մենք տեսնում ենք, որ վերարտահանումը էականորեն աճել է, այսինքն Թվերի մակարդակով Հայաստանի թե արտահանումը, թե ներմուծումը արդեն շատ մեծ ցուցանիշների է հասնում, միլիարդ դոլար ամսական եւ այլն, բայց այդ գումարները գրեթե ոչ մի չափով չեն վերաբերվում Հայաստանին, այսինքն դա վերաբերում է մեծ հաշվով Ռուսաստանի փորձերին, պատժամիջոցներից խուսափելու եւ որոշ հայ օլիգարխներից, որոնք կապված են այս իշխանությունների հետ, դրա մեջտեղը փոխաշխատելու, հա։ Հիմա հարցը հետեւյալն է. Այս կան մեծ գումարների շրջանառությունը, վերջին հաշվով Հայաստանում այդ գումարներից որևէ բան մնում է, քանի որ եթե մենք մաքրենք մեր ամբողջ արտահանումը վերարտահանումից, ապա օրինակ տնտեսագետ Աղասի Թավադյանի հաշվարկով այս պայդրությամբ վերարտահանումը կամ ռեքսպորտը կազմում է Հայաստանի արտահանման մեջ 83%-ը։ Եվ այսպիսով զուտ Հայաստանում արտադրված ապրանքների արտահանումը ոչ միայն չի աճել այս վերջի 3 տարվա ընթացքում, այլ նվազում է։ Սա ինչի մասն է խոսում։ Այսինքն Հայաստանը մրցակցայինության տեսանկյունից զիջում է։ Ներկրումը, բացարձակ ներկրումը, այսինքն այն ներկրումը, որը նաև միտված չէ դեպի վերարտահանման, աճել է։ Այսինքն մենք տեսնում ենք միտումների տարբերակումը, եւ Հայաստանում ստեղծվում են պայմաններ, որպիսի հետագա տնտեսական ճգնաժամը լինի, այսինքն հոլանդական հիվանդության որոշակի արդեն նշաններ մենք տեսնում ենք, եւ դա նման է բավականին այն իրավիճակին, որը 2000-ականներին է տեղի ունեցել, երբ որ իսկապես աննախադեպ տնտեսական աճ է եղել, որովհետեւ 2000-ականների կեսին տնտեսական աճը հասնում էր 13-14%-ին կամ նույնիսկ գերազանցում էր այդ ցուցանիշները։ Հիմա այդ ցուցանիշներին մենք չենք հասնում, այսինքն այդ աննախադեպ աճը վերջի 5 տարվա համար է գուցե աննախադեպ, բայց Հայաստանի վերջի 30 տարվա համար դա աննախադեպ աճ չի։ Ինչևէ, այդ ժամանակ էլ հոլանդական հիվանդության էֆեկտները կուտակվել են, որը շատ երկարատև բացասական էֆեկտ է ունեցել, նույնն էլ տեղի է ունենում հիմա։ Օրինակ, եթե հաջորդ տարի լինի համաշխարհային տնտեսական ճգնաժամ, որը կարա լինի, կարա չլինի, տարբեր կանխատեսումներ կան, ամեն դեպքում ցիկլիկ բնույթ ունեն այս ճգնաժամեր, 7 տարին մեկ տեղի են ունենում, հա, եւ եթե լինի հաջորդ տարի օրինակ, հա, ապա մեր անկումը լինելու ավելի մեծ, քան ստե շատ երկրներում, եւ վերականգնումը լինելու ավելի դանդաղ, այս նկարագրած պատկերից ելնելով, եւ այսպիսով արտահանումը եւ ներմուծումը, այս բացասական դինամիկան նկատվում է ոչ միայն ապրանքաշրջանառության մեջ, այլ նաեւ ծառայություններով առևտրի պարագայում։ Ինչու՞։ Մենք տեսնում ենք, որ կենտրոնական բանկի վիճակագրության մեջ, ուրեմն հաշվեքշրի մեջ, մենք տեսնում ենք, որ նաև ծառայությունների ներկրումն է բավականին արագ աճում, իսկ ինչ վերաբերվում է ծառայությունների արտահանման, որտեղ երկու հիմնական ծառայությունը մեծ քշիր ունի, ապա ቱրիզմը եւ IT-ն, մենք տեսնում ենք, որ այդտեղ արդեն վերջի ամիսները հետնահանջ կա նաեւ այս ոլորտներում, հա, ቱրիզմի ոլորտում մոտավորապես 9 ամիս մենք արդեն աճ չունենք, պարզ է, որ դա Արցախի կործանումից հետո է սկսվել, բայց բավականին երկար ժամանակ է անցել, բայց իրավիճակը չի լավանում, նորմալ է վիճակը հարաբերական
հրապարակվել, այդտեղ էլ մենք հետնահաճունենք անցած տարվա նկատմամբ։ Եվ հիմա նաև դիտարկենք IT ոլորտը, այդտեղ էլ ցավոք սրտի հետնահաճ կա։ Ինչու՞, որովհետև եթե ձեր ծախսերը աճում են դրամով, իսկ դրամը թանգանում է դոլարի նկատմամբ մոտապես 25%-ով, իսկ դուք ձեր ապրանքը դոլարով եք վաճառում, ապա եթե ձեր ծախսերը գոնե 10%-ով աճել են, որովհետև Հայաստանում 10%-ով գնաճ ա եղել, իսկ իրականում վերջին մի քանի տարվա ընթացքում մոտապես 20%-ով գնաճ ա եղել, այսինքն ձեր ապրանքը թանկացել է մոտապես 50%-ով, հա՞, դոլարով։ Հիմա ինչքանով մրցունակ մենք պետք է լինենք, որպեսզի նման թանկացումը կարողանանք մարսել։ Պարզ է, որ արդեն այս խնդիրը դառնում է լուրջ, եւ ցանկացած IT ընկերության ղեկավարության հետ եթե խոսակ, իրանք նույնը ձեզ կասեն։ Եվ ոչ միայն IT, չգիտեմ, օրինակ Կոշիկ կարող ընկերության տոնի հետ խոսակ կամ վաճառքների մենեջերի հետ, դա ինքն էլ դա ձեզ կասի, որովհետեւ այս խնդիրը լուրջ խնդիր է, բոլորի վրա ազդում է։ Իհարկե ներկրողները դրանից շատ մեծ օգուտ են ստանում։ Իհարկե այն մարդիկ, ովքեր ներկրում են ապրանքները, իրանք էլ, բայց մենք պետք է երկարատև մտածենք, հա, այսինքն այո, մենք կարող ենք կարճաժամկետ սպարենք օտարերկրյա ապրանքներ, որը ավելի հեշտ է, որը գուցե ինչ-որ տեղ նույնիսկ ավելի որակյալ է, թե եւ ոչ միշտ, բայց մենք պետք է մտածենք մեր արտադրողական ուժերը բարձրացնելու մասին եւ նաեւ մեր արտադրության որակ բարձրացնելու մասին, որպեսզի դա տեղի չունենա։ Եվ սա կլինի արդեն այդ ձեր մեջ բերած երկարատև պայմանների ստեղծում, որպեսզի տնտեսական աճ լինի։ Մենք հիմա ինչ ենք ստեղծում, մենք ստեղծում ենք պայմաններ, որպեսզի տնտեսական ճգնաժամ լինի։ Պարոն Միքայելյան, վերադառնանք նորից սրբազան շարժման, այստեղ մենք տեսնում ենք, որ կենսագործունեության բոլոր ոլորտներում, սկսած անվտանգությունից մինչև տնտեսություն, եթե գնանք նաև սոցիալական քաղաքականությունը, գործող իշխանությունները ձախողել են, բայց ինքնակամ չեն ուզում հեռանալ։ Վակրատ Սրբազանը վերջին հանրահավաքի ժամանակ ասաց, որ շարժումը վերաձևակերպելու խնդիր կա։ Ինչ է տեսնում շարժման հետագա ընթացքի հաջողության համար ձեր կարծիքով։ Սա շատ դժվար հարց է, որովհետև չունի պարզ պատասխաններ։ Շարժման տեսանկյունից մենակ մի խնդիր առանձնացնեմ, մնացածը առհասարակ այս քաղաքական իրավիճակի մասին փորձեմ խոսալ։ Շարժման տեսանկյունից լուրջ, նույնիսկ լրջագույն խնդիր այն է եղել, որ Երևան գալուց հետո բազմաթիվ գործողությունները ուղղակի պլանավորված չէին։ Եվ ցավոք սրտի ռազմավարություն չկար, թեև տարբեր քաղաքական գործիչներին, որոնք աջակցել են այս շարժմանը, որ հարցնեք իրանք, իհարկե կասեն, որ կար, բայց դա իրենց մշտական դիրքորոշումն է, նրանք միշտ ասում են, որ ռազմավարությունը կա, բայց ռազմավարությունը երբեք չկա։ Ցավոք սրտի այդպիսին է քաղաքական իրավիճակը Հայաստանի ընդդիմության մեջ։ Դրանից զատ եւ եւս մի բան ավելացնեմ, եւ եթե միշտ ձախողում է այդ պայքարը, իմ կարծիքով ընդդիմությունն էլ պետք է իր վրա պատասխանատվություն վերցնի, պետք է խոստովանի, թե ինչու այդ սխալները գործել եւ ինչ է փորձելու ուղղել հետագայում, հա։ Մենք դա չենք տեսնում։ Ցավոք սրտի այդպիսին է քաղաքական իրավիճակը հիմա իշխանության տեսանկյունից։ Տեսեք, եթե Սերժ Սարգսյանը հերանալուց կարող էր մտածել, որ նրան կդատեն օրինակ կոռուպցիայի համար, թե եւ տեսնում ենք, որ արդարացվել է, պարզ է, որ կարելի է տարբեր կարծիքներ ունենալ, պարզ է, որ կոռուպցիայի որոշակի մակարդակ կար եւ այլ եւ այլ, դրա մեջ չեմ ուզում խորանալ, բայց ամեն դեպքում Սերժ Սարգսյանին մեղադրում են կոռուպցիայի մեջ, բայց Փաշինյանին մեղադրում են պետական դավաճանության մեջ, եւ հենց դրա համար Սերժ Սարգսյանը շատ ավելի հեշտ հրաժարվել է իշխանությունից, քան թե Փաշինյանը։ Փաշինյանը գիտի, որ շատ լուրջ երաշխիքներ պետք է ստանա, որպեսզի չդատվի, բայց ինքը ամեն ինչ է անում, որ այդ երաշխիքները երբեք եւ ոչ մեկի չստանա։ Սա այդպես, այսինքն օրինակ այս պայքարի ընթացքում, եթե ինքը բանակցությամբ հանձներ իշխանություն, գուցե ինքը ինչ-որ երաշխիքներ ստանար, իսկ հետո եթե ինքը եւ իր թիմը չխանգարեն հայ երկրի վերականգնմանը, գուցե իրենց նկատմամբ վերաբերմունքը քիչ-քիչ մեղմացվեր, բայց հիմա նրանք ինչ են անում, որպեսզի ազգային ազատագրական պայքարը ինչ-որ պահին երբևէ թափ հավաքի, այդ ժամանակ ոչ մեկը չի արցնելու Փաշինյանը, որտեղ էր ճիշտ, որտեղ էր սխալ, թե
եւ այդ ճիշտ տեղը ես չեմ գտնում, բայց ամեն դեպքում գուցե ինչ որ մեկը կարող է գտնել, բայց այդ պարագայում արդեն իր հետ խոսացողները չեն գտնվի։ Սա շատ լուրջ խնդիր է քաղաքական կայունության տեսանկյունից, բայց ինքը չի ուզում դրա մասին մտածել։ Նրա ուշք ու միտքը հասցնել մինչև վերջ այս գործանարար գործընթացը, որտեղ մենք տեսնում ենք արդեն գործընթացի ավարտը։ Ավարտը հետևյալն է. Նախ բացել Թուրքիայի հետ սահմանը, եւ հիմա իր եւ իր աջակիցների բոլորի մոտ, թեև այս բոլորը շատ նեղ շրջանակա իրականում, որովհետեւ լայն աջակիցները, Փաշինյանի աջակիցները նկատի ունեմ, նրանք մեծամասամբ չեն գիտակցում, ուղղակի սպառնում են այդ քարոշչությունը, որտեղ նրանց ամեն օր մատուցում է ինչ-որ թեզեր, որը իրանք այդքան էլ չեն կարող հասկանալ, որովհետև պատրաստ չեն, պարզա քաղաքական կրթություն Հայաստանում երբեք չի եղել, և պարզա, որ կարելի է մարդկանց ուղղորդել ինչ-որ սխալուղությամբ։ Դրանում իրանք մեղավոր չեն, իրենց մեղավորությունը այն է, որ իրանք բախվելու են այն հետևանքների, որոնք իրանց չհասկանալու հետակապած։ Բայց այս մի կողմ թողած, եկեք դիտարկենք արդեն բուն այս իշխող թիմը և իրեն մերձավոր շրջանակները։ Նրանք բոլորը գիտակցում են, որ գործընթացը արդեն ավարտին է հասցում, Թուրքիայից կան արձագանքներ, որ ուզում են սահմանը բացեն, և կա բավականին լուրջ Ամերիկայի ներգրավվածություն այս գործընթացին, դրա համար մենք տեսնում ենք արդեն ԱՄՆ-ն բացեց քարտերը և սկսեց կոպիտ գործել, և շատ բացասական գործողություններ կիրառել արդեն Հայաստանի նկատմամբ, արդեն պարզ աջակցում են Զանգեզուրի միջանցքին, արդեն պարզ աջակցում են ոստիկանության գործողություններին, այս երեկվա հայտարարությունը կարող ենք մեջբերել, և արդեն պարզ ամեն ձևով արդեն գալիս են և տարբեր մակարդակով բանակցում են Փաշինյանի հետ, թե ՑՌՈ-ի ղեկավարության մակարդակով, թե ՊԴՊ-ի տարբեր մակարդակներով եւ այլն, որը նշանակում է, որ նրանք համարում են, որ արդեն Հայաստանը իրենց կողմից ղեկավարվող է, եւ հիմա փորձում են գործընթացը ավարտին հասցնել։ Բայց ցավոք սրտի իրողությունը այնպիսին է, որ ԱՄՆ-ն այն ջանքերը, որոնք պետք են, որպեսզի այս տարածաշրջանում Հայաստանում ամրապնդվեն, չեն ծախսելու։ Ինչու չեն ծախսելու? Որովհետև այս պայդրությամբ Ամերիկա մեծ պետությունը այս տարածաշրջանում մենակ Հայաստանն է, Վրաստանը փորձում է Չինաստանի հետ հիմնական կապերը հաստատել, Ադրբեջանը Թուրքիայի հետ, իսկ Թուրքիան քիչ-քիչ դեպի BRICS-ը գնում, Պարսկաստանը պարզա, որ Հակաամերիկանը և Ռուսաստանը եւս, այսպիսով Հայաստանի միջոցով Ամերիկան պահպանելու այս տարածաշրջանում ազդեցությունը ցանկացած բանական էակի մոտ, ասենք, այդ զգացողությունը կա և հասկացությունը կա, որ դա անիրատեսական է, դա անհնար է, դա չի արվելու, նախ Ամերիկան այդ ջանքը չի թափելու, շատ-շատ իրանք կարող են Հայաստանը նոր Ուկրաինայի վերածել, որը, բայց ի տարբերություն Ուկրաինայի, որը մեծ է, Հայաստանը, որ Ուկրաինայի մի մարզի չափը, դա շատ երկար չի տևելու այս ամեն ինչը, և այսպիսով մենք պետք է գիտակցենք պատմական պատասխանատվությունը այս աշխարհակաղակական խաղերի մեջ, ռևերսների մեջ, ինչա լինելու այդ մանյուրների դինը Հայաստանի համար, նորից պետության կործանումը, և դրա համար այս, բայց նրանք զգում են հիմա, որ խաղը ավարտին են հասցնում, և դրա համար շատ շտապում են, դրա համար կոպիտ են սկսում գործել, որովհետև պարզ է, որ մի կողմից իհարկե Փաշինյանը նյարդայինանում է, որ իր դեմ են հելնում եւ այլն, բայց մյուս կողմից նա կարող է նայել, որ ահա տեսեք, շարժումը շարունակվում է, բայց արդեն ամառն է սկսվել, որոշ մարդկանց մոտ արդեն սպասելիք է իրանց հանգստի եւ այլն եւ այլն, և ակտիվությունը կարող է նվազել։ Այսինքն նա կարող էր օրինակ այդպիսի մոտեցումը ցուցաբերել, ինչը որ թե նախկին իշխանությունների ժամանակ եղել, թե այս իշխանության օրոք է եղել, հա, բայց ինքը չի անում, որովհետև հիմա ունի վախեր, որ կտապալվի ամբողջ այդ զիջումների գործընթացը, որ արվել է ի նպաստ Հայաստանի աշխարհակաղակական ռևերսի և Արցախի հանձնման, բայց մենք տեսնում ենք, որ դա ամեն դեպքում չի լինելու։ Այս տարածաշրջանում Ամերիկա մեծ Հայաստանը չի գոյատևելու, ես դա ամեն տեղ ասել եմ և նորից եմ ասում, որովհետև դա անիրատեսական է։ Այս դեպքում շարժման ապագան ինչպես եք տեսնում։ Ըստեյության Բաքրաց Սրբազանը հայտարարեց եւ ակնարկեց, որ մինչ այդ ապա քաղաքական շարժումը ինչ որտեղ պետք է բերվի քաղաքական դաշտ, քաղաքական կոնյուկտուրայի հարտակ, եւ կոչ արեց քաղաքական ուժերին իրենց դիրքորոշումը արտահայտել։ Դուք կգիտեք, որ շարժումը քաղաքական հարտակ վերադարձնելով նոր թափ ու նոր լիցք։ Տեսեք, ամենամեծ խնդիրը Հայաստանում եղել է այն, որ մարդիկ թե քաղաքական դաշտում, թե տարբեր կազմակերպությունների դաշտում տրվել են
տրվել են այդ ցածրանքների եւ տրվել են օրինակ այդ նարատիվների, որ շարժումը պետք է քաղաքական չլինի, ինչ որ իշխանակրիվը Հայաստանում վերջի տասնամյակների ընթացքում հիմնականում տարել է հենց Փաշինյանը առաջին հերթին եւ ոչ միայն դա տանում է։ Իր համար այդ աթորից բացի կամ լափամանից բացի ուրիշ բան չկա, դրա համար իր բարապաշարի մեջ դա է։ Պարզ է, որ Հայաստանում կան տարբեր մարդիկ, ովքեր ուզում են կսվել քաղաքականությանը, ուզում են էլի օգտվել իշխանությունից եւ այլն, դա անփոփոխելի է, բայց ամեն դեպքում մենք պետք է գիտակցենք։ Ու եւս մի բան, որը վատ բան է, բայց պետք է գիտակցենք, դա եթե հասուն մարդիկ ենք, դա էլ պետք է գիտակցենք։ Քաղաքականության մեջ երբեք չի լինում լավի ու վատի միջև ընտրություն, սա պետք է գիտակցենք։ Քաղաքականության մեջ լինում է վատի եւ վատարագույնի միջև ընտրություն։ Եթե սա գիտակցում ենք, ապա հասկանում ենք, որ այստեղ այս երկընտրանքը երբեք չի կարող լինել այդպիսի լավագույն երկընտրանք։ Հիմա այն, որ շարժումը ապա քաղաքական է եւ այլն, դա ի սկզբանե շատ մեծ սխալ էր։ Այսինքն, այս Փաշինյանի նետված նարատիվները, այսինքն եկեցին վատնա, նախկինները վատն են, չգիտեմ, Ղարաբաղցիները վատն են, ռուսները վատն են, այս դեն տարբեր խմբերը վատն են, ինչի համար է դա արվում։ Divide et impera, հռոմեական լոզունգը, այսինքն բաժանիր, որ տիրես, այսինքն որպեսի տարբեր ուժերը չմիավորվեն, որպեսի տարբեր մարդիկ իրար հետ չխոսան, որպեսի բոլորը իրար ատեն եւ որպեսի Փաշինյանը շարունակի իր իշխանավորումը, թեև իրան արդեն եւս բոլորը ատում են եւ արդեն իր աջակցության մակարդակը շատ են վազել, թեև քարոշությունը շատ արդյունավետ է։ Եվ այսպիսով, եթե այս համատեքստից դիտարկենք, ապա ինչքան Բագրատ Սրբազանը մտնում է այս պայքարի մեջ, այդքան ես տեսնում եմ իր մոտ շատ լուրջ եւ արագ քաղաքական էվոլյուցիա, այսինքն նա սովորում է քաղաքականությունը, ցավոք սրտի շատ ավելի արագ, քան թե մեր քաղաքական գործիչները, որոնք տարիների ընթացքում տենց էլ ոչ մի բան չսովորեցին, չեմ ուզում վատ բան ասեմ ոչ մի որևէ մեկի մասին, բայց փաստը այն է, որ անընդհատ պարտվում են եւ երբեք ոչ մի եզրակացություն չեն անում, ինչու։ Բագրատը տեսնում է բազմաթիվ փոփոխություններ անում, արդեն տեսնում ենք, որ բազմաթիվ սխալներ է տեսել նախկինում արված կամ բազմաթիվ փոփոխություններ արում իր քաղաքականության մեջ, բայց ասեմ հետևյալը. շարժումը կսկսի հաղթել այն ժամանակ, երբ որ հաղթելու է տեմպով, այսինքն անելու է իշխանության համար որևէ անակնկալ բան, եւ ոչ թե մի բան, այլ երբ որ իր ամբողջ ընթացքը լինելու է անակնկալ այս իշխանության համար։ Առ այսօր գրեթե ոչ մի բան նման չի եղել, հա՞, սա ճիշտ է, չէ՞։ Այսինքն, երբ որ Փաշինյանը ձեռնարկել է իր շարժումը, պարզ է, որ տարբեր ուժերի աջակցությամբ, բայց երբ որ դա արվում էր, այդ շարժումը 2018 թվականի միշտ Միքայել կամ Միքանի քայել առաջ էր Սերժ Սարգսյանից, Սերժ Սարգսյանի իշխանությունից, ինչու, որովհետև այս իշխանությունը արդեն սովորել է որոշակի գործողությունների, ընդդիմության հետ որոշակի աշխատանքի, բայց այդ շարժումը եղել է լրիվ ուրիշ, նախապատրաստված էր երկար տարիներ, լուրջ աշխատանք է տարվել եւ լավ կազմակերպված։ Այստեղ մենք դա չենք տեսնում, այսինքն քայլեր պետք է մտածել ոչ թե շարժում սկսելուց, այլ շարժում սկսելուց առաջ, հա, եւ ինչքան ավելի շուտ, այդքան լավ, եւ կա արդեն ահագին շատ գրականություն, թե ինչպես պետք է գրագետ շարժում վարել եւ այլն, եւ սովորել Փաշինյանից շարժում վարելը, դա իմ կարծիքով շատ սխալ է, որովհետեւ այո, Փաշինյանը այդ ժամանակին համապատասխան որոշակի գործողություններ ա ձեռնարկել, մեծամասամբ արդյունավետ, բայց այդ ժամանակ մի իրավիճակ էր, հիմա լրիվ ուրիշ իրավիճակ, փորձել դա կրկնօրինակել ամբողջ տեխնոլոգիա չտիրապետելով, կարծում եմ սխալ է։ Այսպիսով ես կարծում եմ, որ շարժումը ամեն դեպքում տեմպը կորցրել է, մայիսինից հետո մեծ ցույց, համադրելի ցույց չի եղել, թեև նորից ասեմ, որ ամեն դեպքում շարժումը շատ ավելի մեծ էթապով, քան թե ցանկացած բան, որ Փաշինյանը կարող է անել այսօր, այսինքն փողոցը շարժման կողմից է, փողոցը Փաշինյանի դեմ է, եւ այդ իրավիճակը արդեն ինքը որևէ կերպ չի կարող փոխել։ Հիշեցնեմ, որ 2021 թվականի կարնան ընդդիմության ցույցերին իմ հաշվարկներով հավաքում էր միջինում 11-ից մինչև 14,000 մարդ, եւ դա թեև Երևանի մասշտաբով քիչ թիվ չի, բայց նաեւ այդքան էլ շատ չի։ Փաշինյանը մի անգամ կամ նույնիսկ երկու անգամ, մի անգամ նաեւ նախընտրական փուլում կարողացել է ամբողջ իր վարչական ռեսուրս կիրառելով հավաքել մինչև 20-22,000 մարդ, այսինքն քանակապես գերազանցել է ընդդիմությանը։ Նորից եմ ասում, վարչական ռեսուրսը կիրառվել է։
բայց ամեն դեպքում փաստը մնում է փաստ, քանակապես գերազանցել է եւ դա լրջորեն ազդել է իր քաղաքական դիրքերը ամրապնդելու ուղղությամբ։ Այս շարժումը հավաքել է մայիսի 9-ին 45,000 մարդ եւ դրանից հետո մի քանի անգամ գոնե 3-4 անգամ 20,000-ից ավել։ Եւ 20-25 միջինում, հա, այդ մյուս ցույցերի ժամանակ։ Այսինքն Փաշինյանը այդքան սկի 3 տարի առաջ սկի վարչական ռեսուրսով չէր կարող հավաքել, հիմա իր վարկանիշը էականորեն իջեցված է եւ ինքը հիմա որ փորձի էլ ամբողջ վարչական ռեսուրսով սահմանստիկանությունն էլ այնտեղ բերի 15,000 չի հավաքելու։ Պարզ է որ փողոցը շարժման կողմից է արդեն, բայց սա բավական չէ, հա, սա ինչ որ որակական փոփոխություն է, բայց ամբողջ իրավիճակի փոփոխություն չէ։ Այսպիսով ես ուզում եմ որ մենք ճիշտ գիտակցենք, որ այդպես չի, որ ասենք եւս մի ժամ կամ եւս 90 ժամ եւ այլն եւ իշխանությունը փոխվել է։ Այս իշխանությունը պայքարել է իր վերարտադրման եւ պահպանման համար եւ պայքարում է բավականին արդյունավետ։ Սա պետք է գիտակցենք, հա։ Շնորհակալություն, պարոն Միքայելյան, հետաքրքիր զրույցի համար։ Պանորամայի հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, մեր հյուրն է քաղաքագետ Հրանտ Միքայելյանը։ Շնորհակալություն մեզ հետևելու համար, կհանդիպենք առաջիկա եթերներում։ Ստեսություն։